Ինչը նշանակում հոգով ապրել, եթե ոչ խոնարհ և սրտով բեկված։ Այսօր հոգի ասելով նկատի ունի շունչը և կամքը, քանզի շատերը կան, որ խոնարհ են ոչ թե իրենց կամքով, այլ ակամա և ստիպողաբար։ Թողնենք այդպիսիներին, քանզի գովեստը և պատիվը նրանցը չէ, այլ նրանցը, ովքեր իրենց կամքով են խոնարհեցնում ու ցածրացնում իրենց անձը։ Նախ Երանի է տալիս այդպիսիներին, քանզի առաջին մարդը ճշտամուս սնոտի հույսով լցվելով ամբարտավանացավ և մահկանացու դարձավ, կարծելով, թե Աստված կլինի, փորձեց այն ամենը, ինչ ունեց։ Այնուհետև երաների շարքը շարունակվում է հեզերի երանի տալով, ևս մեկ անգամ ցույց տալով, թե ամենակալը որքան է կարևորում այդ հատկանիշը մեր մեջ։ Նա պարսեցություն հպարտությամբ ապտարված աշխարհին, որպես փրկություն ու մաքրման միջոց է առաջարկում խոնարհության առաքինությունը, քանի որ խոնարհ լինել նշանակում է ընդունել հարգելույս մարդկանց և արիաբար ընդունել սեփական անկատարությունը։ Խոնարհություն ընդունելը նշանակում է, ինչպես զրճալ ու այդպիսով ճշմարիտ ուղու վրա կանգնել։ Հենց այս հատկանիշը ցուցաբերեց մաքսավորը և արդարացվեց առաջար դատավորի կողմից սիրելի ավետարանը։ Երբ խոսում ենք հոգու խոնարհության մասին, ապա միանշանակ հասկանում ենք, որ աստվածային այս առաքինությունը բնականաբար իր դրսևորումը պիտի գտնի մարդու յուրաքանչյուր քայլի մեջ։ Եվ հետևաբար դա վերաբերում է աղոթքին նաև։ Քրիստոս իր կենդանի օրինակով ցույց տվեց մաքուր ու խոնարհ սրտով արված մշտական աղոթքի կարևորությունը և այս առաքում էլ բացահայտեց, որ ոչ բոլոր աղոթներն են Աստծո համար ընդունելի։ Եկեղեցու հայրերը մշտապես նշում են փառաբանական աղոթների կարևորությունը, հիշեցնում, թե որքան կարևոր է մշտապես մեր երախտագիտությունը հայտնել տիրոջը։ Եվ առաջին հայացքից թվում է, թե փարիսեցին հետևում էր այս խրատին ու շնորհակալություն հայտնում։ Սակայն ինչի համար նրա շնորհակալության մեջ ոչ խոնարհությունը կար և ոչ սեփական մեղքերի դիտարկումը։ Նա Աստծուն երախտագիտություն էր հայտնում ոչ թե իր մեղքերից ու գայթակղություններից ազատվելու համար, այլ նրա համար, որ ինքը նման չէ ուրիշներին։ Եվ փաստորեն այնպիսի ինքնագովաբանական աղոթքի մեջ չկա այնպիսի մի բան, որ Աստված ընդուներ այն աղոթքը։ Իսկ մաքսավորի աղոթքը համարձակորեն կարելի է հոգու ճիճ անվանել։ Այս մարդը սրտի խոնարհությամբ քննել էր իր մեղքերն ու սարսափել։ Իր բազում մարդների բժշկության միջոցը միայն տիրոջ մեջ էր տեսել։ Նա գլխահար կանգնել էր ամենակարի առջև ու մերկացրել մեղքերի սևացածին հոգին, ավերսելով գթալ իրեն ու ողորմություն պարգևել։ Եվ Աստված ընդունել էր նրա աղոթքը, քանի որ իր առջև տեսել էր մի մարդու, ով ընդունել էր սեփական անզորությունը իր մեղքերից միայնակ ձեռք ազատվելու և իր հոգին նորոգելու հարցում։ Իրական խոնարհության ու զղջումով աղոթ աղոթքն էր ընդունվել Աստծո կողմից։ Եվ այժմ երբ եկեղեցին ամեն տարի կրկին ու կրկին անդրադառնում է իմաստուն այս առաքին, ապա կոչ անում մեզ ազնվորեն քննելու մեր սրտերը ու հոգիները և պարզելու, թե առաքի երկու հերոսներից որն է իրականում բնակվում մեր ներսում։ Եկեղեցին զգուշացնում է մեզ չնմանվել այն պահարանին, որ հարթ ու հայլում մակերես ունի, սակայն կմախք է պահում իր ներսում, այլ նմանվել մյուսին, որ մի գուցե գունաթափ ու քերծված է արտաքինից, բայց ներսում անուշահոտյուն է ու խումբ ունի պահած։ Մեկ խոսքով ասած, սա հերթական կոչն է Քրիստոս Հիսուսով ապրելու և ոչ թե արտաքնապես քրիստոնեություն խաղալու։ Այսպիսով սիրելի քույրեր և եղբայրներ, Քրիստոս երոս մեկ անգամ հիշեցնում է ամենքից, որ մեր կյանքն ընտրություն է։ Այժմ մեր առջև երկու ճանապարհ կա, որ պետք է ընտրենք, կամ պետք է գնանք փարիսեցու ճամփով, որ մեզ դեպի արտաքնապես հարգված լինելուն է տանում, սնում է մեր փառասիրությունն ու հպարտությունը, սակայն գնում է դեպի հավիտենական կործանում, կամ էլ մաքսավորի ուղի պետք է ընտրենք
խոնարհ սրտով ու հեծ հոգով կանգնենք ամենակարի առջև ու նրա ողորմությանն նավերսենք։ Այս ճամփան դառն է ու փշոտ այս աշխարհում, սակայն դեպի հավիտենական լույս ու երանություն է տանում։ Արսիելներ, հեռու մնանք գործանարար հպարտությունից, որ զին փայլով կուրացնում է մարդկանց հոգիներն ու դեպի անմունդը տանում։ Զգուշանանք փարիսեցիներ լինելուց, որ տեսնում են իրենց շրջապատողների բոլոր սխալներն ու խելությունները, սակայն քույր են հոգով և չեն տեսնում սեփական մեղքերը։ Մաղթում եմ ամենքիս, որպեսզի արիություն գտնեք ձեր մեջ սեփական սխալները տեսնելու և շտկելու համար, որպեսզի ի վիճակի լինեք ստաղ գնահատական տալու ձեր հոգևոր և բարոյական վիճակին։ Մաղթում եմ, որպեսզի ձեր աղոթներում առաքին մաքսավորի նմանվեք ու ձեր աղոթներն այնքան ուժեղ լինեն իրենց մաքրության մեջ, որ ընդունվեն Աստծո կողմից։ Թող այս խոսքերը գործ դառնան սիրտներ ու մեր կյանքերը համապատասխանեցնեն Աստծո կամքին, որպեսզի մենք էլ արժանի լինենք Աստծո արքայության մեջ հառաբանելու որը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։